Բարև ձեզ, եթերում Civilnet-ն է։ 366 կողմ եւ 2 դեմ ձայների հարաբերակցությամբ ազգային ժողովն ընդունեց 2012 թվականի բյուջեն։ Բյուջեի քվեարկությանը չմասնակցեցին ժառանգություն եւ դաշնակցություն խմբակցությունները։ Ավելի ուշ համացանցում տարածվեց ինֆորմացիա, որտեղ երևում էր, թե ինչպես բյուջեի քննարկման ժամանակ տեղի ունեցել կեղծ քվեարկություն, այսինքն հանրապետական պատգամավորները քվեարկել են իրենց եւ իրենց ընկերների փոխարեն խախտելով կանոնակարգը։ Այսօր այս մասին եւ առհասարակ բյուջեի մասին կզրուցենք իմ գործընկերներ Արմենակ Չատինյանի եւ Հայկ Զարգարյանի հետ։ Արմենակ, դուք պարբերաբար գրում եք բյուջեի մասին, երբ սեպտեմբերի 28-ին բյուջեն ներկայացրեց կառավարությունը, հետո ազգային ժողովին, հետո հասարակությանը, պարբերաբար հանդես է եկել մեկնաբանությունները որակարգ թերթում, երեկ նույնպես գրել էիք այդ մասին, ընդ որում գրել էիք, որ բյուջեն բավական զգայուն է արտաքին շոկերի նկատմամբ։ Կխնդրեի այսօր ավելի մանրամասն բացատրեք, ինչու է այդպես ստացվել, որ այսօր մեր բյուջեն զգայուն է դարձել արտաքին շոկերի նկատմամբ։ Արփի, երբ բյուջեն ծրագրավորում էր եւ կազմում էր, կառավարությունը հիմքեր ընդունել համաշխարհային տնտեսության աճի ցուցանիշ, որը տարբեր կանխատեսումներով, սեպտեմբերյան կանխատեսումներով IMF-ի արժույթի համաշխարհային միջազգային հիմնադրամի պետքա լիներ 4% 2012 թվականին։ Դրա հիման վրա կատարվել են կանխատեսումներ ներքին տնտեսության աճի հետ կապված, այսինքն ընդունելով համաշխարհային տնտեսության այդ աճը ծրագրվել են ու որոշակի հիմք են վերցվել մետաղների գները, մասնավոր տրանսֆերտների, որոնք գալիս են Ռուսաստանից մոտ 80%։ Այդ ամեն ինչը դրվել է բյուջեի հիմքում եւ կառավարությունը ծրագրել էր 700 միլիարդ, այդ բազմաչարչար 100 միլիարդը, որը քննարկվում է, այդ գումարի մոտ 70 միլիարդը պետք է ապահովի տնտեսական աճը, որը կառավարությունը կանխատեսում է, որ 2012-ին կլինի 4.2%։ Եվ գնաճը, եթե համաշխարհային տնտեսությունը վատանում է վիճակը ու արդեն միջազգային կառույցները եւ ֆինանսական եւ նույնպես ՄԱԿ-ը արդեն կանխատեսում են, որ տնտեսական աճը 2012-ին կարող է դանդաղել հասնելով մինչեւ 2.6, դա ընդ որում դա լավատեսական կանխատեսումներն են։ Հնարավոր է, որ եթե Եվրոգոտում խնդիրներն են, այլ ավելի վիճակը վատանա։ Վիճակի վատացման արդյունքում Հայաստանի տնտեսական աճը չի կարող կազմել 4.2%։ Դա նշանակում է, որ մենք խնդիր ենք ունենալու այդ 100 միլիարդի հավաքագրման հետ կապված։ Ու խնդիրը նաև կախված է, ամենից կախված է, թե ինչ աստիճանի տնտեսական աճի դանդաղում կարող է տեղի ունենալ։ Եթե տնտեսական աճը էլ ավելի դանդաղի, մենք ոչ միայն այդ 100 միլիարդի այդ հավաքագրման հետ կարող ենք խնդիր ունենալ, այլ նաև առհասարակ մնացած բյուջե եկամուտների ապահովումը, որոնք կարող փորձել ենք ապահովել 2011-ին։ Տեղի կունենա, որ կառավարությունը կամ պետք է ստիպած լինի գնալ ծախսերի կրճատման կամ նոր ֆինանսական միջոցներ հայթայթման եւ ավելացնելով բյուջեի այդ ճեղքվածքը, պակասուրթը։ Պակասուրթի ավելացումը, որը մենք 12-ի համար ուզում ենք ծրագրել ենք հնայի 3.1%, մենք դա չենք կարող ավելացնել, քանի որ միջազգային կառույցների պահանջներից մեկն է, որ մենք պետք է նվազեցնենք այդ պակասուրթը, որը աճել էր 2009 թվականին ճգնաժամի արդյունքում։ Եթե մենք ավելացնում ենք պակասուրթը, մենք խնդիր ենք ունենում դրսից վարկային միջոցներ ներգրավելու հետ, ծախսերի կրճատում նույնպես չենք կարող, որովհետև կամ պետք է թոշակները կրճատեն, կամ ռազմական բյուջեի ծախսերը, կամ կարող ենք նաև կրճատել պետական ապարատի պահպանման ծախսերը, որոնք ըստ իս բավականին ուռճացված են եւ կարելի է որոշ պաշտոնյաների ծառայողական մեքենաներին ենթադրենք բենզին կամ խորհրդական օգնականներ չպահել։ Արմենակ, այսինքն կարող ենք ասել, որ եթե 2012-ի բյուջեն չհաջողվի, չեմ ուզում ասել տապալվի, մեղքը ոչ թե մեր կառավարությունը կլինի, այլ Եվրոգոտում տեղի ունեցող այս ճգնաժամի։ Դե խնդիրը այն է, որ պետք չի փնտրել ինչ-որ մեղավորներ, այլ պետք է ադեկվատ լինել ու փորձել արձագանքել ներկայումս ինչ տեղի ունենում, փորձել միանգամից դրա միջոցառումները ձեռնարկել։ Կառավարությունը կարծես որևիցե քայլ չձեռնարկեց այդ լրագրողների այդ բազմաթիվ քննադատություններին, միջազգային կառույցների այդ կանխատեսումներին, այդպես էլ արձագանքներ չեղավ եւ բյուջեն ընդունվեց այնպես, ինչպես ներկայացրել է կառավարությունը, ընդ որում մի փոքր ավելացվեց 1.6 միլիարդն ու դայական գումար չէ, այդ կառավարությունը չփորձեց ինչ-որ իրեն ապահովագրի։ Ու վերջում, եթե համաշխարհային շուկան տեղ ունեցավ խնդիրներ բյուջեն, էլի խնդիրներ կլինի, մենք նորից կասենք, որ տնտեսական ճգնաժամ էր,
մեղավորները լրագրողներն են, որոնք այդքան խոսացին ճգնաժամի մասին եւ նորից այդ ճգնաժամը եկավ։ Ինչպես նախկինում ասում են, որ պետք չի դրա մասին շատ խոսել, որովհետեւ մենք դրանով խթանում ենք ճգնաժամին։ Ուրեմն եկեք չխոսենք ճգնաժամի մասին։ Երեկ Արմեն Մարտիրոսյանը բյուջեն անվանեց նախընտրական բյուջե, որից ախսերը նախատեսված են նախընտրական տարում իշխանության ընտրական քարոզարշավն իրականացնելու համար։ Ես երեկվա դեպքի երկիր մեդիայի հրապարակած տեսանյութի հետ կապված ուղղակի հիշեցի 2009 թվականին Ճապոնիայում դեպք էր գրանցվել, երբ Ճապոնիայի պարլամենտում պատգամավորը քվեարկել էր իր գործընկերոջ փոխարեն և պատգամավորը ստիպած եղավ վայր դնել իր մանդատը, հրաժարվել պատգամավորությունից և ներողություն խնդրել, ասելով, որ իր մեջ սատանա էր մտել։ Այ հետաքրքիր է հայտ, մեզանում արդեն բազմաթիվ անգամներ հրապարակումներ են եղել, ահազանգներ են հնչել, որ ազգային ժողովում տեղ են ունենում կեղծ քվեարկություններ, բայց այն, որ բյուջեի ժամանակ կառավարությունը, այսինքն պատգամավորները ստիպած կլինեին քվորում ապահովելու համար գնալ այդ ճանապարհով, մի քիչ անսպասելի է ձեր գնահատականը։ Գնահատական, ուրեմն բոլորիս համար էլ, ինչպես արդեն նշեցի, գաղտնիք չէ, որ ազգային ժողովում պատգամավորները քվեարկում են միմյանց փոխարեն, այնպես որ այս դեպքը ըստ էության որևէ մեծ լուր կամ գաղտնազերծում չէր պարունակում, ուղղակի կա հարցի մյուս կողմը, հա։ Ինչպես նշեցիք, Ճապոնիայում, երբ որ պարզվում է, որ ինչ-որ պատգամավոր քվեարկել է մյուսի փոխարեն, դրան հաջորդում է խստագույն պատիժ։ Խստագույն պատիժ, հասարակական բանադրանք եւ այլն։ Մի խոսքով, պատգամավորը լքում է իր գործունեության թատերաբեմը։ Սակայն Հայաստանը մյուս երկրներից իր լրումն իր մյուս բոլոր արժանինքների կամ թերությունների առանձնանում է նաեւ մեկ այլ բանով։ Բազում իրավախախտումներին եւ դրանց բացահայտումներին չի հաջորդում որևէ պատիժ։ Մեկ պայմանով, եթե տվյալ անձը ձայնապահովող է կամ կարող է որևէ ծառայություն մատուցել հանրապետական գործակցությանը կամ գործող իշխանությունների։ Հիմա իմ մոտ բնական հարց է ծագում, դնենք մի կողմ այս պատգամավորների դեպքը, հետո կանդրադառնանք։ Երբ որ վերահսկիչ պալատը բացահայտումներ է, ես ինչ հիշում եմ, վերահսկիչ պալատը բացահայտումներ, խախտումներ է բացահայտում, ընդ որում հաճախ ծառայագույն խախտումներ, որոնց համար, ասենք, կայացած ժողովրդավարության երկրներում շատ դաժան պատիժներ են ենթարկում։ Բացահայտում է, խնդիր չկա։ Տարբեր անձանց դիմաց քրեական գործեր են հարուցվում, մեկը վերջինը Սուրեն Խաչատրյանի դեմ, Սյունիքի Մարզպետի դեմ, ոչ մի արձագանք, որևէ բան չարվեց։ Սակայն հերիք էր, որպեսզի ՀԱԿ ակտիվիստը Ջարդեր Սերսարքսյանի նկարը պետական գույք ոչնչացներ, փչացներ, հա, եւ նրան հենց հաջորդ օրը օպերատիվ ենթարկել էին բերման։ Բան չունեմ ասելու, լավ էին արել, օրենքի խախտել պետք է ենթարկեք։ Սակայն ինչպես հասկանալ, որ այսպիսի դեպքերում, երբ որ սահմանադրություն է խախտում, կոպիտ ասած, հա, դու ինձ թվում է, դա սահմանադրության խախտումը, երկրի հիմնական օրենքի խախտումը, երբ որ մեկը մյուսի փոխարեն ձայնա տալիս, այսինքն դու լինելով ժողովրդի ընտրյալ, քվեարկում ես ժողովրդի մեկ այլ ընտրալի փոխարեն, դրանով իսկ խախտելով ժողովրդավարության սկզբունքը, եւ դա ուղղակի այսպես, ոչ արձագանք, ոչ մի բան, Facebook-ում մարդիկ կիսեցին իրար հետ, քննադատեցին, հերթական անգամ ասեցին երկիրը երկիր չի, որևէ արձագանք չհաջորդեց դրան։ Մինչդեռ նորմալ երկրում ես վստահ եմ, որ կլիներ բարձր մակարդակի սկանդալ։ Եթե սկանդալ էլ չլիներ, ապա գոնե կուսակցության առաջի դեմքերի մակարդակով ամոթան կհասցվեր, կասեր տվյալ անձին, սխալ են արում ենք նրանց հետ բացատրակը, մի խոսքով գոնե ձևական կողմը կպահեին, իսկ այստեղ նույնիսկ ձևական կողմը չեն պահում։ Ընդ որում ոչ միայն այս դեպքում, այլ մյուս բոլոր իրավախախտումների դեպքում էլ գոնե ինչ-որ պայմանական կալանքի ենթարկեք, չգիտեմ, ես այդ ներփությունները չգիտեմ, չեք ուզում իրականում վնաս տալ, լավ, գոնե ձևականորեն վնաս տվեք, ձևականորեն բաժեք, դա էլ չկա։ Այ դա է ինձ զարմացնում, թե չէ որ պատգամավորները իրար փոխարեն քվեարկում են, դա նորություն չի, բոլորս գիտենք, եթե նույնիսկ յուրաքանչյուր իր փոխարենը քվեարկում, ապա անում է ինչ-որ կենտրոնից եկող հրահանգներ, հա, ես վստահ եմ, որ հանրապետական պատգամավորների մի մասը չգիտի բյուջեն ինչ է նույնիսկ, այսինքն չի պատկերացնում բյուջեն դա ինչ է, հա, կարող է բյուջե բաղը գրելը չգիտեն, մի խոսքով, հասկանում եք ինչ եմ ասում, կարևոր ոչ թե այն է, որ իրար փոխարեն քվեարկում են, այլ խնդիրը այն է, որ անպատժելիություն են վայելում։ Լավ, չեք կանխում, մի կանխեք, գոնե բացահայտումից հետո կանխեք, դու գիտեք ու չեք կանխում, լավ եք անում, բայց երբ որ մենք ենք բացահայտում, այլ ճիշտ մենք չէ, մամուլն է բացահայտում, հասարակ քաղաքացիներն են բացահայտում, գոնե այդ ժամանակ որևէ քայլ ձեռնարկեք, որ մենք ասենք, դե լավ, նորմալ երկրում ենք ապրում, քիչ թե շատ արձագանքում են, բայց այդ ամենի մեջ կարելի է մի փոքր դրական բան տեսնել, երբ որ պատգամավորը քվեարկում է մեկ այլ պատգամավորի փոխարեն, ինչպես Հայկ նշեցիր,
իսկական չի նայ այնտեղ ներկա է թե ներկա չի քվեարկումը դրանով լուծվում է Երևանի հատկապես Բաղրամյանի խնդիրները էկոլոգիական արտանետումներ ջիպերի չեն լինում թիկնապահներ այդտեղ չեն աղտոտում ու միգուցե քանի որ դա արդեն դարձել է սովորական երևույթ միգուցե այստիս ժամանակն ազգային ժողովի այդ կանոնակարգ օրենքում մսվել փոփոխություններ որ պատգամավորը կարող է քվեարկել պատգամավորի փոխարեն կամ սահմանվեն հերթապահություններ խմբակցություններով ու այդ օրը որևիցե մեկ պատգամավոր լինի հերթապա եւ ինքը քվեարկի բոլորը փոխարեն կարող են ընտրել իրենց ներկայացուցիչներին հա իրենք իրենց պատգամավորները հերթապահություն կա եւ 20 հոգու կարծիքը միանգամից հա հերթապահություն սահմանի ու այդ նշանակ համաձայն եմ եթե ազգային ժողովը զուտ ձևական բնույթ պետք է գրի ինչպես հիմա է ինչպես այսօր ապա ո՞ւմ է պետք այդ ազգային ժողովը կոնկրետ ինձ ընդհանրապես պետք չէ ազգային ժողովը Իրականում խնդիրը ոչ թե քվեարկությունն է, կեղծ քվեարկությունը, որովհետև բոլորս էլ ի սկզբանե գիտենք, որ բյուջեն ներկայացվել է ազգային ժողով եւ բյուջեն կանցնի քվեարկեն կողմ, կոալիցիոն պատգամավորները եւ կանցնի խնդիրը այս դեպքում համենայն դեպս ազգային ժողովում քվորում չկա։ Առաջարկում եմ սահմանեն հերթապահություն, որ չէ արմենակ, ես ուղղակի ուզում եմ խոսել ազգային ժողովի նախագահի մասին, ինչու Հովիկ Աբրահամյանի ժամանակ հնարավոր էր ապահովել քվորում, իսկ Սամվել Նիկոյանը արդեն մի քանի անգամ չի կարողանում ցախող մեն նստաշ քարորիա քննարկումները այս անգամ այդ օրենքի կարևորագույն օրենքի համար որում շահագրգռված է նաև կառավարությունը որ այն պետք է անպայման քվեարկվի կողմ եւ անցկացվի չկարողացան ապահովել քվորում եւ ստիպված եղան գնալ կոպիտ խախտումների ճանապարհով դե թեև մեր պատգամավորները բիզնեսով չեն զբաղվում ինչպես իրենք են ասում ինչպես իրենք են ասում դեմը ամանորապ անհրաժեշտ են կատարել գնումներ բան իսկ այդ օրենքը կընդունվի այդ քվորում ապահովելը նաեւ պետք է հասկանալ թե մեր որն է մեր պատգամավորների համար առաջնային բոլորիս համար հայ ընտանիքի համար առաջնայինը նոր տարինն է իսկ մնացածը դա երկրորդական հարցերը տոների նախապատրաստվելն է կարևոր հա այսինքն ամեն ինչ արվես որպեսզի ազգային ժողովում արագ ավարտվի ամեն ինչ արտահերթ նիստեր չլինեն եւ գնանք տոնենք նոր տարին գնանք նախապատրաստվենք հա դե որ ասում եք ազգային այժմ խոսնակի պահով սա առաջի դեպքը չէ ինչքան ես գիտեմ որ նա իր ոչ կոմպետենտությունն է, հա, ի ցույց դնում Արմեն Մարտիրոսյանի հետ կապված դեպքն էլ։ Երբ որ, ասենք, ինչ որ, չգիտեմ, ինչ էր դրան, ինչ էր նրա անունը, պատգամավորը, որ վիրավորական արտահայտություններ թույլատրեց, իսկ Սամվել Նիկոյանը ասես գոյություն չունենալ ընդհանրապես, չեմ հասկանում, ինչ է բալագանա, բաղդակա, այսինքն չի կարողանում իրավիճակը վերահսկել, դա իմ անձնական կարծիքն է, որը ձևավորվելա նման իրադարձություններից Իրադարձությունների հիման վրա, բայց թե ինչպեսին կլինի հետագան ցույց կտա գալիք տարին։ Եղավ, շնորհակալություն Հայկ, շնորհակալություն Արմենակ, սպասենք գալիք տարվան։ Շարունակեք հետևել Civilnet-ին։